Ողջույն։ Ողջույն։ Վայ, այս փողոցը չեղավ։ Այնտեղ անցանք, ինչ լավ կանաչ էր ամեն ինչը։ Ահա, չհասցրեցիր, արի էս ինձ էլի թեքվենք։ Էս փողոցը էլ մարդու նյարդերը չի դիմանում, այդ փոսերը մտնելով։ Էլի կա, կարծում ես։ Դե, չգիտեմ։ Դե լավ, մտնենք։ Այնտեղ ամենավերջում կերևա արել են, թե չի։ Մտնենք, տենանք ինչով են զբաղված հայերը բակերում։ Այ լավ խանութ ա, ստեղից առ էլ շուկա չգնանք։ Չի ուշ։ Չի ուշ։ Այսօր մեր մատակարարման բաժնի պետը պահանջեց, որ սկզբից շուկա գնանք, արդեն ուշ ա։ Ամսի քանիսն ա, Անահիտ։ 5 մայիսի ժամը 5:20 համարյա։ 17 աստիճան, մի քիչ հովացել ա եղանակը։ Հա, մի 2-3 աստիճան իջել է։ Հիմա ձախ։ Այո, աջ, ինչի ձախ։ Ձախ ուր ես Աջը գնում։ կողմն ա։ Այո, աջի այդ կողմն ա։ Բա այն մեքենան խի ձախ գնաց։ Էլ մի թարս վրես նայ։ Լավ էլի։ Լավ էլի։ Այսենց մասսիվյան բակեր կան հեծանվորդները։ Այ մարդ, այդ հասակում այդ հեծանիվը ինչ երանելի բան էր։ Սիրուններ աջ կողմը։ Ինչ էր է, Անահիտ։ Ամբողջը եսաման էր, ամբողջը։ Սենց մի 10 հատ թուփ էր։ Լավ։ Ես որ առիթ լինի մեր բակում այ են լավ ծառը ալեն այ են։ Հա, այդ ծառը լավն ա, մենք նկարել ենք մի քանի անգամ, բայց դա եսաման չի։ Գնամ նկարեմ մի հատ։ Լավ։ Լուրջ ես ասում։ Դուրս եկավ, ինչ անեմ։ Այ սենց տեղ, սենց невероятный ծառ ա աճել։ Հիմա ես կարամ սրանց սենց ողջ գեղեցկությամբ ներկայացնեմ։ Էս ոնց որ, ասենք, Էլիզաբեթ Թեյլորին ամեն մարդ չի կարա, չէ՞, լավ նկարի։ Լավ գնացի, հիասթափվեցի իմ նկարածից։ Հույսը մեծ էկրանի վրա մի քիչ ավելի լավ ելնի։ Հենց որ Գյուրջան հետո կգանք։ Այո։ Սաֆարյանով սլանում ենք, նկատում եք ինչ արագ ենք գնում։ Շուքից չէ, Արմեն։ Արևը էլ է։ Հա, արևը դուրս է գալիս միանգամից։ Էլի մտնեմ շուկա եմ։ Այս շուկան մեր վիդեոների մեջ ավելի հաճախ է հանդիպում, քան ազգային ժողովը լուրերի մեջ, չէ՞։ Մեր ազգային ժողովն է դառել։ Հələ մի հատ բան չեմ տեսել։ Անահիտը իր տեղն է, դիրքը ընդունել է։ Սրանք հանեն բախշը, իրան հետ տա, որ այս բաները ալի վրեն դեն։ Չէ, արի մի քանդի։ Էսի քանդեցի, ես սուր չեմ կարող հավաքել։ Շունս ձագ ա բերել, չեմ կարացել։ Եկանք, հասանք ցուցահանդես։ Ինձ թվաց ապելսին է, ես էլ զարմացա։ Հա, Таза կարտոշկա է դուրս եկել։ Այդ արդեն շուտվանից է, ճիշտն ասած։ Լավ, մասնակցեցինք ազգային ժողովում, գնամ։ Գնամ բեռնափոխադրումներով զբաղվեմ։ Տես որ լավ մարդիկ լինեն, ինչ անենք։ Այո։ Որ կյանքը Բարձվեցի էլ դուսուս։ Հազիվ եմ ման գալի։ Էդ ինչ էլի բերիր, Անահիտ։ Հա, Եկա բանան։ Բա ինձ քիչ տվեցիր։ Էն Դե դու գնացիր արդեն։ Էն երգիչի համար ուտելիք առնում ես։ Հա, ճիշտ է։ Հեռու է ստեղից։ Չէ, հես է ստեղ։ Հա, առնում եմ։ Էս բաց Դե սպասի, հա։ կա։ Էսը։ Հա, Օսկար Հոմ։ Օսկարս Հոմ։ Բայց շներ են նկարած։ Մանկական պոլիկլինիկայի տեղն է բացել։ Հիշում ես, ստեղ մանկական էր։ Հա։ Բայց ծտերի չկա ոնց որ անում։ Ոնց չկա, Անահիտ, հարցրել եմ։ Ծտերի ունեք, չէ՞։ Գեր։ Որ ասեմ կանյակ կհավատաս։ Կարող լինի։ Հա։ Դե մի հատ լավ կանյակ մեր ծտի համար։ Սկսել է քիչ երգել։ Իսնեց կա, որ ուտի ու կենաց ասի մի հատ։ Ինձ կիլոյով է պետք, պաչկայով չի։ Կամերիկայա, հա։ Կամերիկայա։ Չէ։ Պապուգայ չկա։ Փոքր պապուգայ է։ Պապուգայ է, բայց ինքը մենակ սրանք ա ուտում, բայց այս գույնավորը չհասկացա, այդ ինչ է։ Վիտամիններ է։ Վիտամիններ։ Սրանցից սա մենակ մանրն է, չգիտեմ ինչ։ Քանի՞ս է կիլո։ 1800։ Այս ինչ թանկ ծիտ է, այ մարդ։ Լավ, դու զբաղվի, Անահիտ, ես դուրսը սպասեմ։ Երգիչ։ Միկրոֆոն չկա, Անահիտ։ Լավ կլիներ, միկրոֆոն դնենք սաղ սենյակներով։ Էս լավ կանաչ է։ 12 քանիսն հետո նա 10 քանիսից ակտիվ է։ Էս դուռը։ Լավ է։ Բացվում է։ Հա, իսկական դուռ է։ Բացում, մտնում են, ինչ են անում։ Անդեղի չկա ոչ դուռ, ոչ։ Ասել մասիվի աղբամանները, օխտահատ, օխտ, հա։ Հա, ճիշտ է ասում, ստեղ պոլիկլինիկա էր, մի րոպե, ատամնաբուժարան էլ կար։ Լավ, կարգին բան չեմ հիշում արդեն։ Հիմա դեպի Զովք, այսքան պետք է պտտվենք։ Ճիշտ էր էլի սկզբից Զովքը միշտ էլ, բայց վախեցավ ուշ լինի։ Հայտնում ես Կեշան մեզ հետ համեմատած ինչքան համեստ է Անահիտ։ Կասկածելի է, Ես ինչքան է չորսը ձևից ամենամոտիկը մեր մոտինի սա էր, բայց էլի չգիտեմ։ Մի անգամ էլ մի հատ ուրիշ բան եկալ էլի։ Չէ, երկարները չի։ Էլա դրան տես։ Երկարները թողում այն կողմ, մենակ կլորում։ Նստի լավ։ Սով ըստեղից ռազվարոտով չես կարա գն, հա չէ, էս Էս փողոցը միակողման է, Ճիշտ է։ Գնացինք։ Իսկ քեզ ասեմ ոնց, դու կարաս Նանսենով գնաս, ու էլի այն ճանապարհը բակերի, որ ես քեզ ասեցի, այդ նույն ճանապարհով հետ գանք։ Բայց գիտես այդ ճանապարհը։ Բա իհարկե, դու որ ասիր, բա այդ մեքենան ինչի ձախ գնաց, այդ ձախը այդտեղ էր։ Հասկացա։ Լավ, դու կասես։ Թեքվեցինք հարազատ Նանսեն։ Որտեղից եմ։ Ստեղից։ Գնա, դանդաղ գնա, չէ։ Գնանք, բայց հաշվի առեք, որ հաստատ Ճիշտ է, այն էր, այն մեկն էր 100%։ Սա կարող է տուպիկ լինի։ Եղավ անհայտ։ Եկանք տուպիկ։ Ապրես, Անահիտ, էս ուր բերեցիր ինձ։ Մտան են տուպիկ սարքե։ Ես էլ չեմ հասկանում։ Դրա համար էլ սենց խլամ բիսեդկա է։ Հա, բիսեդկան էլ սա ժանգոտված, բայց գարաժները։ Ամոթ էլ ա, թող մի հատ ներկեին գոնե։ Հիմա մյուսը կլինի։ Հա, մյուսը 100%։ Թե էլի տուպիկ Չէ, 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 նայար։ Ես հենց մենք թեքվեցինք, ես տեսա, որ նայա։ Սխալդ նկատեցիր, հա։ Այլ մեքենան որ գնաց։ Այո։ Տենանք։ Տեսնենք։ Հեսա կտեսնես։ Բակ համար 3։ Արդեն վախենում եմ։ Դե լավ, շատ-շատ մի հատ է պետք է հետ գնանք էլի։ Էս ինչ ա ստեղ մանկապարտեզ, հա։ Երևի։ Մեկը ճիշտ ես ասում, մի հատ էլ են կողմեր, որտեւ իմ ընկերուհու Սիլվային ստեղ մոտով էինք գնում։ Էս էր սենց քշում։ Չգիտեմ, ուղղ մեր վրա, մեր կողմը։ Սխալ գծով էր գնում, հետո կեսից որոշեց ճշտի գիծը եւ այլն, եւ այլն։ Հա, այս 100, ես իմ որ դպրոցն է, 106։ Եթե Աչի չեմ վրա։ սխալվում, հա։ Լավ էլ, բարելավել են դպրոցը։ Դե Բակ են արել։ Էս են ցենտր Այս մանկապարտեզը, սենց է, չի։ հա։ Չէ, էս մանկապարտեզ չի, էս դպրոց է։ Չէ, չէ, էս դեմ դիմաց Երևանի Աշոտ Սա կարծեմ Դուլյանի նկարչության դպրոց էր։ Դեկորի անվան ինչ ա գրած։ Ափի մոդել, ավիոմոդելիստների չախտուտ էլ գրած ա։ Ախին հենց չգնացինք։ Դե ես չգիտեի այն ճանապարհը, դրա համար Էս մեկը վախեցա։ գիտես, հա։ Էս գիտեմ, այո։ Էս աղջիկը Բայց զգուշ, նեղ այստեղ տեղը։ ծառ ա։ Հա, տեսա ծառը։ Ինչ-որ մի ձևի ձայն եկավ, կարող է Բայց էս կեղծվեց։ հետաքրքիր տեղ էր, ավիոմոդելիստների։ Հա։ Հետո? Հիմա թեքվի ձախ ու իջ։ Ու էս բիասամանները կտեսնես։ Դե հատուկ յասամանների վրա ես քշել տալի ուղղակի։ Չէ, ուղղակի իրանցով որևէ բան եմ անում, կամ որոշվում եմ, նայ։ Այնտեղ կարծեմ ավելի շատ կար, թե վերևը մնաց։ Հա, քո մուտքը սեփական նարինջիրներն են։ Բարի ես էլ թող դուս գա, հա, հանգիստ Այո, քշենք։ Ահա, գնացինք։ Էս Ոնց էն էլ էսքանը փողոցը չէր, հիշում ես, դրա համար էլ այդ յացամանը չտեսանք։ Մի փողոց վերև թե ներքև էր մերը։ չեմ հիշում արդեն։ Բայց էստեղ էլ ասֆալտապատել են ոնց որ։ Ուր են գնում հիմա։ Զոր։ Զոր։ Նորի զոր են գնում։ Ասֆալտապատած է։ Ոնց որ թե դες փոսեր չկա։ Էս մասը, բայց այնտեղ է շատ է։ Դու հետ նայեցիր, չտեսար։ Չէ։ Բենզին ոնց որ թե պետք չի լավ։ Վերջապես Գյուրջան աչքներս ջուր կտրեց ոնց։ Կարոտել էինք։ Սոսկալի։ Ասում ես պոլիկլինիկան էլ էր Սուրբ Այո, մեծ տառերով գրած էր, այո։ Սա հիվանդանոցն է, դա էլ պոլիկլինիկան։ Բայց Գրիգոր Լուսավորիչը Ինչ։ Ուրիշ ձև էր բուժում, չէ՞։ Էս Դե դժվար, ես էլ եմ։ Հաբեր բան չուներ կարծում եմ, այդ հաստատ։ Ընկանք էս գծի մեջ։ Ոչ մեկը ճանապարհ չի տալի մեզ։ Կանգնեմ էլի մի անգամից անետ էլ բան չանեմ։ Էնա գնաց, կանգնեց։ Չէ։ Ոչ մեկը չի գնացել։ Այստեղ կանգնեմ, մի քիչ հեռու է, բայց դե նաղդա։ Ես առնելու բան չունեմ, բայց Անահիտին պետք է օգնեմ, այսքան չկար այդ կալասկեն զարի վարբերի։ Լավ, մի վայրկյան մտնենք ստեղ։ Ու գնանք։ Էս զովքն էլ է իրան հավաք է, նայում եք։ Չկան են արկղները, ես իմ ինչերը։ Ստեղով առաջ անցնում էի, սախ լցրած էր ելնում։ Ողջույն։ Իրանց լավ չէին պահում բանը։ My Gym-ը գիտենք, երեխեքը խաղում են, գիտենք, շատրվանը գիտենք, վատ չի, բայց չէ, բակը իհարկե երազ չի։ Նորից հակիր է, էլի բա ես ֆիգային եմ, ես Հա, բայց շուտ է, հաստատ ավարտած չի լինի։ Լավ, գնամ մեքենայի մեջ նստեմ, մեկա որ առնում է, իմ մոտ ցույց է տալի։ Հենց ցույց տա կգնամ էլի։ Չէ։ Այո։ Գնացի։ Գրիգոր Լուսավորիչ, հա։ Հիմա որ ելներ Գրիգոր Լուսավորիչը, չէ՞։ Բժիշկները հաստատ շարլատան կհայտարարեին։ Ինձ թվում է։ Այսինքն ամեն ինչը իր ժամանակը ունի, էլի, երևի։ Ավարտեցինք։ Հա, թոշակը իմացա, որ չի եղել, չէ, թոշակ չկա եղել դեռ։ Վաղը նոր աշխատանքային օր ա լինելու, ու այդ վաղտել այդ թոշակը կգա։ Դրա համար է։ Ամսի 6-ին, ամսի 1-ի տեղը։ Հա։ Հիմա այստեղ պիտի Այստեղ կանգնեմ, պիտի հա։ կանգնի, էլի։ Որ իզուր տեղը հետո այնտեղ կարող է տեղ չլինի։ Դե լավ, գնա։ Անահիտ, Ջան։ մինչև քեզ սպասում էի, ահագին իրադարձություններ կատարվեցին։ Ինչ։ Number one։ Թոշակս եկավ։ Հա։ 72 հազարը։ Ուրեմն իմն էլ պետք է եկած լինի։ 70 էր, չէ՞։ 70, չգիտեմ ինչքան էր։ Հա, էլի։ Հա, իմն էլ ա եկել։ Քոնն էլ ա եկել։ Իմը նայեմ ինչքան ա եկել։ Հələ նայ։ Իմը 68,000։ Արի ստեղից հանենք, էլի։ Ինչը հանենք։ Դե էս գումարը ես հանեմ բանից, այն մի քարտից, որ Լավ, անե, այդ ուրիշ տեղից կհանենք, ստեղ հարմար չի։ Տես ոնց ես։ Այդ մեկ, երկրորդը։ Արամը եւ Նառան։ Եկել է։ Աղաջանյան։ Չէ։ Ուրախացա։ Մեսենջերով ուրեմն 4 հատ լուսանկար ա ուղարկել։ Գորգեր փողոցի վրա։ Լրիվ են նույն գորգը, որ մեր տան մոտ դրած էր։ Այո։ Ուրեմն իրանց մոտ Մարսելում ա։ Չէ, չէ, Երևանում ա։ 4 հատ լուսանկար, բայց ինքը տակը գրել է, երեք հատ էլ հայտնվեց, բայց չգիտեմ իրական ա, թե նկար ա։ Դե կարող է սարքում են էլի, հիմա ինչ ուզես Հա, սարքում հիմա են։ այնքան բաներ կա, ֆեյքեր, մարդ չի Ուրեմն հասկանում։ այդ մյուս երեքից երկուսը ճանաչեցի, որտեղ է, այն երրորդը չհասկացա ինչ-որ մի հատ փոքր կաֆե էր ու վերջ, այդ կաֆեով ես ոնց հասկանայի։ Իսկ այն երկուսը որտեղ էր։ Ուրեմն մեկը շոֆերների խանութի այն Կաֆեի դիմաց։ Հա, ոնց էր կոչվում այդ կաֆեն, ֆոտոյի Չեմ վրա հիշում, չէր չէ։ երևում անունը լավ։ Ֆլյորի էր, Ֆիորի էր, ինչ էր։ Այդ այդտեղ էր մեկը, մեկն էլ գիտես որտեղ։ Տերյանի ու Պուշկինի խաչմերուկին է, այն բարձր շենքը որ կա։ Այն Բրյուսովի կողքը։ Հա։ Այդ Տերյանի վրա էր մյուսն էլ։ Այդ մեկը ահագին կասկածել էր, որտեվ գորգը բան էր, փիսխիլներով էր, էլի, սենց մի տեսակ։ Փիսխիլ Իսկ չկար բան այնտեղ։ են, երեկ էլ բացել են այն մանկական հրապարակը։ Հա, Միսակ Միսակ Մանուշյանը։ Մանուշյանի այգում, այո։ Դե լավ, ինչ, տենց բա ոնց անենք։ Շշկռվեցիր։ Կարանք մի հատ բանը գնանք շոֆերների։ Էն էլ կողքն է, էլի։ Ինչ, Միսակ Մանուշյանը։ Չէ, Հա, ճիշտ է։ Միսակ Մանուշյանը վաղը կգնանք։ Չէ, չէ, մոտիկ է շատ։ Այդ Տեր Գաբրիելյանով իջնում ես, հենց այգու այդ վերջն է, Հա, այդ մանկական հրապարակը։ բայց մոտ է, արդեն մտնում է։ Խաղա հրապարակ։ Չէ, դեռ հələ մի ժամ ու կես կա մտնելու։ Մի ժամ 20 րոպե։ Այդ դու GoPro-ին ասա, ինձ մի ասա։ Գայի պողոտա եկանք, Ինչ սիրուն երևում է, չէ՞։ Սա։ Արալեռ, հա։ Հա, երեկ ես նկարեցի։ Տակը ոնց որ կանաչ է, հա, արդեն։ Հա, մուգ կանաչ է ցույց տալի։ Դե էս Իսկ կամերայով վերևը ձուն է։ դժվար տենց նրբություններ երևան։ Անայդ, էս ուռենիները երեկ նկարեցի, ինչ քնձռոտ էր նայվում։ Հա։ Սենց որ անցնում ենք, սիրուն է։ Հեռվից սենց պատ է էլի կազմում կողքից, Հա։ բայց դեմ դիմաց, այո։ Հա, դեմ դիմացը մերոնցից Իհարկե, գրել էր ու ինչ էր, ճիշտ էր Հասմիկն էր գրել։ գրել, այո։ Հասմիկը։ Ճիշտ էր գրել։ Առաջի անգամ 2 տարի առաջ էր այդպես քնձռոտվեց, հիշում ես, Զատիկից հետո էր Զատիկի։ սաղ կոկրտել էին, բայց հետո էլ չէին պոկում ոնց որ։ Այս տարի չէին պոկել, Չէ, չեն պոկել, բայց բայց դե որովհետև Ասես գրել չեն էր, չէ, ջրում։ բոլորովին չեն ջրել։ Կամաց կամաց չորանում են, էլի։ Էս ինչ հələ նայ ինչ քանակ է գալի։ Էս քան մարդ մասիվը կարոտել է, մասիվ արա, ավան։ Դե հիմա պիկ ժամն է, Արմեն, 6, 7-ին 15-ը պակաս։ Ինչ լավ է չեն գալի տուն լո։ Նայած ինչ տեսակի տենց։ Կորյուն, թեքվենք Տերյան, վզ, Առաջ ասում էինք դեպի արև, չէ՞ որ արևը, իսկ հիմա դեպի անձրև։ Անձրևեր են կողմը գալի։ Հա, Բայց բանը ինչ եղավ։ Ինչ է։ Այ փոքր վաղտ այդ այնտեղ ոնց էինք սիրում, ծիծաղից թուլանում էինք։ Մի հատ մարդ ուրեմն Բադ ա առել, շուկայով գնում ա, մի հատ կին կանաչի ա ծախում, ասում ա, էս տղամարդը ասում ա, սամի՞թ է, սամի՞թ է։ Էն կինն էլ ասում ա, բադա, բադա։ Ինչի հիշեցի։ Դե ասիր, բադա ինչ եղավ, ինչ եղավ, այդ չիմացա։ Սամիթը, սամիթը։ Եվրոսամիթը, Անահիտ։ Ախ, սամիթը։ Դե որ շեշտը ուրիշ տեղ ես դնում, չփարվեցի։ Ո՞ւր է սամիթը։ Ռուսկովյանը կտրեցինք, որոշեցինք Մաշտոց չգնանք։ Подальше от греха, հա։ Մեր տերանցիներին ողջունենք։ Ահա, ողջույն։ Գագուլիկ, Գագիկ եւ Սվետիկ։ Սվետիկ։ Այս կողմն էլ Արմիկ եւ Հասմիկ մեր։ Այո։ Ողջույն։ Ողջույն։ Այս կողմը, ձախ կողմը, հələ Լիլիթն էլ մնաց։ Հա, դու միշտ, ես միշտ դա մոռանում եմ, դու միշտ հիշեցնում ես։ Հա, բա մեր ձյանկայի ընկերուհին էր, պարզվեց։ Մի րոպե, Տիգրան Մանսուրյանի թոռն էր։ Թոռն էր, հա։ Այո, տղայի աղջիկը։ Ռոմիկն ու Ջուլիկը գնացին Վայ, բզատո տես ինչ մեծ ուվնիչկեք էին։ Հա։ Այո։ Ելակներ։ Թեքվեցինք Թումանյան, հետո կթեքվենք Կողբացի։ Հա, Կողբացի, ճիշտ է։ Հյուսիսային էլ ցույց տամ, էլի կամերան ձեռս ա մնացել։ Շատ է ժողովուրդը։ Դա սամիթը։ Ժողովրդի Մտանք Լավ էս անջատում հարցում։ Դե սենց գնանք, տես կամերայով։ Դե հա, ժողովրդի։ Դանդաղ ենք շարժվում, կարելի է։ Էս Քամանչան ա, չէ՞։ Այո։ Տենց էր կոչվում։ Ինչ որ մեկը չեմ հիշում, սամիթի հյուրերից էստեղ ճաշում էր։ Հա, Քամանչայում։ Հա։ Ինչ ասում։ Փողոցը ցույց տվեցին, ես ճանաչեցի էլի։ Գիտես, այդ ոնց են կպցրել այդ գործը։ Էդ էլ ա ծանոթով, չէ՞, երևի։ Ում մոտ կուտեն։ Ում մոտ ավելի համեղ ա, այնտեղ էլ ուտում են, էլի։ Բայց ինչ որ դուրս կասկածելի քանակի մարդիկ են կանգնած այստեղ։ Երիտասարդներ են բոլորը։ Հա։ Չէ, հասարակ մարդիկ են։ Security-ներ չեն։ Էս ինչ աժիոտաժ ա, հերթի մեջ են։ Դուրս են եկել ծխելու ուղղակի։ Չէ, ուր է, հեն ուր։ Այ, կինը ծխում է։ Կողբացի էս խուլ համրերի Այո, վարդագույնը։ Եւ Մելիքի խանութը նյա։ Հա, Բացմանը, որ մասնակցեցինք, չէ՞։ Պրեզենտացիայի։ Այնտեղ ա, չէ՞, խանութը։ Երկրորդ խանութը։ Երկրորդ խանութ։ Կա, կա։ Հա։ Իսկ էս կճուճները հələ նայ վերևը։ Այո։ Սա այդ բանի մեջից ա, չէ՞։ Այն որ բաճկարով չի։ Հա, այստեղ կերել ենք, բայց անունը ես չեմ հիշում։ Անունը չես հիշում։ Ստեղ Լուսինե Զաքարյանն ա ապրել ու շատ-շատ ուրիշ մարդիկ, բոլորը չենք կարդա իհարկե։ Էս ա լուսանկարը, նայ, Անահիտ։ Հա, դու հեռվից տենում ես պաստորը։ Դե իջնենք մի հատ Շոֆերների խանութ կոչեցյալը ստուգենք Արամի, կարող է Արամը ինքն ա սարքե, կատակում ա։ Էս իմ բիլիարդանոցը փագին ու փագին, անայդ։ Չուզող մարդիկ են։ Հա, ստեղ էլ մերոնցից բանն ա, չէ՞, գաստրոնոմն ա, որտեղ էր։ Այնտեղ վերևը մնաց, հա։ Ու լավաշն էլ էր, չէ՞, իրանը։ Հա, Հրանջան, ողջույն։ Ողջույն։ Հետաքրքիր է, այս կողմերը ինչ որ ոչ մի բան չեն ձեռնարկել համարյա։ Այն կողմը հագին ակտիվ է։ Ոնց չեն ձեռնարկել։ Ինչ։ Կորած սաղ էս խոդերը ի՞նչ ա։ Չէ, փակ են էլի սաղ, ոչ մեկը չի աշխատում, այդ նկատի ունեմ։ Կարող է արգելել են։ Вообще ունիկալ է այս մայթը ինչ են արել։ Մայթ չի մնացել դեռ, ինչ մայթ։ Հա։ Էս քանի գնաց, էս փողոցը լցվեց, լցվեց։ Այն վախտերը, ես որ գալիս էի բիլիարդ խաղալու, մի ակնթարթ նույնիսկ չես մտածում, որտեղ կանգնես, էլի, լիքը կանգնելու տեղ։ Էս շենքն է վերջացրեցին, սարքեցին։ Հա, հələ ոչինչ չեն բացել, բայց լավ, արի սենց գնանք էլ չանցնենք։ Այս բակով որ շատ գնանք, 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 կընկնենք կինոպիոների բակը։ Նայում եք, չէ, մի հատ տեղ չեն թողել մեքենա կանգնելու։ Ստեղ էլ շլամբավոյ։ Սաղ տեղերը շլագբաումներն են շարել։ Դա ճիշտ են արել, մարդիկ չեն կարող իրանց տուն մտնեն։ Բա ինչ անեն։ Ֆեյք համար 1։ Այո։ Արամ ջան, Նարա ջան, ֆեյք էր։ Հա, այս մեկը շատ կասկածելի էր, այդ փիսխիլները։ Մի րոպե, էս շպից, չէ՞։ Ինեսան ասեց երեկ։ Սենց նորմալ, համեստ անցումներ են։ Նկարել էին, որ մթամ այստեղ, այդ գոր գնա, որը չկա։ Հա, հիմա ինչ անենք, Անահիտ Ռաֆայելովնա։ Հիմա գնանք Միսակ Մանուշյանի այգի։ Չէ, մի հատ այն մեկը մոտիկ է, այն մի ֆեյքն էլ բացահայտենք։ Էս անկյունում Տերյանի։ Դե հետ գալուց կբացահայտենք, արի գնանք այդ մանկական բանը նայենք նոր։ Գնանք։ Պիտի նստենք, որ նայեն։ Չայկովսկի դպրոցը ճիշտ է, չէ՞։ Ֆեյք չի։ Չեն էլ ամանչում։ Խաբում են մարդկանց։ Հա, ինաս։ Դու Մինաս միանգամից բժշկին ես պատկերացնում, չէ՞։ Իհարկե։ Բայց մնացած հայ ժողովուրդը երևի Մինաս Ավետիսյանին։ Այո, ճիշտ ես։ Այստեղ էր շատ թե քիչ նորմալ բակը։ Այս շենքի հետևը։ Կարծեմ այս բակում ինչ որ գործեր են արվելու, ես միտեղ կարդացել եմ։ Ֆեյք։ Այդ մանկական պլաշատկան բանը, էլի բարելավվելու է բակը։ Հա։ Էլի են բարելավելու։ Դե այնտեղ բարելաված չէր, Արմեն, սա քար ու քանդ էր գետինը։ Երևի նորմալ կանեն էլ սա։ Ստեղ հիշում ես, երգում էր են տղան էս Պաչկամբից։ Չէ, Կասկադում էր։ բայց Չէ, Անա, ստեղ ստեղ չեմ հիշում։ պաշտպանվից կարող է հիշում։ դու չկայիր մենակ էի։ Կարող է։ Անցնում էի, մեկ էլ երգում էր, լիքը մարդ էր կանգնած։ Հա, երևի մենակ ես եղել։ Կասկադում հիշում եմ, որ երգում էր։ Պաշտպանվից։ Ստեղ չէ, այո։ Էդ էլ ես չեմ հիշում։ Հարմար է երկու հոգի էլի, մեկը մի բան է հիշում, էլ մեկը Մեկը մի բան։ Էս չի Один заиграет, Բերեք другой գերիներին, հա։ Գերիներ։ Գերիներին, հայ գերիներին էլի։ Բայց որտեղ են։ Ա, հա։ Ես կարծեցի ժողովրդին ա դիմում, որ բերեք տունը պահեք գերիներին։ Ոյ, լավ էլի։ Դե հիմա տենց մտածեցի ես, մտածում։ մեղավորեմ այդ մտքը։ Խուճուճ։ Դա դրա համար են ինձ խուճուճ ասում։ Վայ, էն ինչ հետաքրքիր ծաղիկներ են։ Կերտել են խուճուճվել։ Չէ, Նայ ինչ գույն։ ծաղիկներ են։ Ինձ սկզբից թվաց լույս ա հանգե մի տեղից իրանց վրա։ Բայց արհեստական են, չէ՞ երևի։ Այդ ես ստեղից այնտեղ պետք է ասեմ։ Դե քանակի Հիշում ես, որ մենք սենց ճամփրուկներով գնում էինք անհայտ։ Մի հիշացրու, հա։ Մղկտացրու։ Մղկտացրու։ Այս ինչքան կարացել են, Բայց գեղեցկացրել են։ չէ, այստեղ այդ տակի ռեստորանն ա, Հա, բա ոնց։ Այնտեղ մուզիկա է, չեմ գնա։ Բիեր տեսա ինչ Ես որ։ ուզում եմ մինչև անձրև գալը հասնենք այնտեղ։ Վայ, Հա, Սևանում ա երկինքը։ զոնտիկս մոռացա, Անահիտ։ Դե հա, դրա համար մտածում եմ քո մասին։ Ինչ լավ ա մոռացա։ Ես իմ զոնտիկը ունեմ։ Թե չէ վեր էի գալու քաշ տայի։ Յա, էս ինչ են սարքել, նայ։ Էն բակ մտնելը բարդացրել են, հա։ Էլ էս շլագբաում ինչի համար են դրել, ոչ բակ կլինի մտնել, ոչ բան։ Չլինի, էլի գրածանով։ Հա, այսքան տեղը, հա, իրանցով են արել։ Բայց էս ինչ ա, հետաքրքիր ա սարքած, չէ՞։ Ինչու տրուբաներ չեն, Արմեն, այդ։ Հա։ Ահա, բացվեց, մտնենք։ Չէ, հետևի մեքենաներ։ Դե պարզ ա, Անահիտ, մեզ համար չէր բացվելու։ Երջանիկ մարդ ա, հələ տեսա։ Երջանիկ մարդիկ մեր կողքը։ Մեզ անցնելու տեղ չկա, թե ինչ ա իրանք հաց ուտեն։ Էս ինչ ձև ա։ Լավ, էլ մի բողոքի անցած չէ։ Այ այդ հոտից շուտ գնանք պրծնենք, հա։ Հա, էս բանը չէ։ Սարսափելի ա։ Ղեյլանը։ Էդ ինչ էր, Ղեյլանի ծուխը, թե երկինք ելներ, արևին հասներ, այնպես բույր չկար, զգուշանա ջան։ Դե ես այն կողմով էի ուզում գնալ։ Բա, Այնտեղ հարթ էր։ ոչ միայն կողմ։ Արմեն, այնքան ես ոտանավորներ ասում, որ քեզ առաջարկեցին ամեն կիրակի Պուշկին արտասանես։ Ես ժողովուրդ, ես ոտանավոր չգիտեմ, ինձ վրա հույս մի դրեք։ Էլ не прибедняйся։ Թե հանկարծակի գլխիս մի բան գա, այդ ոնց որ ասի բան։ Ամեն օր մի հատ մեզ անեկդոտ պատմեք նոր։ Ես կարամ։ Իհարկե կարաս, այնքան Չէ, այ մարդ- անեկդոտներ։ Հանկարծակի գլխիս գալիս է։ Դες ինչ ցենտր Վարշավիրանոց է, նայ։ Չգնամ մի հատ կնդվեմ։ Զգուշ, էս շատ անհաջող է, գիտես, բազալտը Չի երևում։ չի երևում։ Նայեք, այդ աստիճանները այնտեղ չէ, բայց չի երևում աչքի համար։ Մի հատ պետք է ներկեին, ինչ անեին աստիճանի եզրը։ Պարոն, Պարոն հայերեն, անգլերեն է, իսկ հայերեն պարոն։ Բա չգիտեիր, այդ պարոն խոսքն է, պարոնը։ Չէ, չգիտեի։ Վայ, հետաքրքիր է, որ չգիտեիր։ Չէ, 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 չենք մտնում։ Ինչի համար մտնենք։ Արի սենց գնա, էլի։ Պատրաստականության վազեց դեպի մեզ, դրա համար ասեցի, չէ, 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 չէ։ Գնանք Այ, այ։ վերջապես այգին առանց պարիսպների նորմալ նայենք, թե չէ մտել էի այն ծակերից մի կերպ գլուխս մտցրել էի։ Դե հիմա գիտես ինչ, հիմա ինչ որ նորություն բացում են, այնքան բլոգերներ են Այս տարածքը շատացել։ մալադեց, բայց այս Հա, պահում է, բայց պահեցին։ այստեղ վառ դեղին էր, հիշում ես պատերը։ Հա, դե ինչ որ հա փոխում են, բայց զգացվում է պրպտող մարդիկ են տերերը։ Դե խոսքս կիսատ մնաց։ Դե լավ է, դե չեմ սիրում, որ սկսում ես այդ բլոգերներից խոսալ, ինչ որ դուրս չի Դե գալի։ սա հատկապես շատ ռուսեր են։ Հա, դե հասկացանք։ Հայեր էլ չեն։ Մենք էլ հայ ենք, ինչ անենք։ Բլոգեր, բլոգեր։ Մենք էլ ենք, հա, բլոգեր փաստորեն, Անահիտ։ Ինչ ամոթ է, բայց։ Ասեն, ասում են, ոնց որ Մհերն ասում, բլոգեր, բլոգեր ու ռոզին։ Ռոզին։ Ահա։ Ստեղ բայց որտեղից են երեխեքը գալի։ Հա, հեն այ մարդ եկա շենքը։ Փրկվեց այս շենքը։ Ոչ մի բակ չկար այդ խեղճ երեխեքի համար։ Ինչ էլ շատ են, չէ՞։ Հա։ Դե բա այս մեծ շենքը, Անահիտ, այդ խեղճ երեխեքը։ Էն մի շենքը բավական է, էլի։ Իսկ այս շենքը ինչ երկար են Հա, վերականգնեցնում, Ինչ որ շատ երկար է սա։ Շատ խորը մտածված աշխատանքներ են անում։ Այս է հետաքրքիր, ինչ է։ Հա, բարձրանում ես այս խողովակով, Մեջով դուրս են գալի, վզզալով գնում ես։ Էդ էլ ով կլաուստրոֆոբիա չունի, նա է իջնում։ Թե չէ, в общем-то, դուրեկան չի, չէ՞։ Եթե հա, Նեղ տրուբայով իջնելը։ Ընդ որում նենց չի էլի, որ հենց մտնես ու հեռվում լույս երևա քեզ։ Չէ, պետք է պտտվես, նոր երևա լույսը։ Բարձրացողները շատ են, բայց հələ իջնում։ Հա, դուրս, ահա, դուրս եկավ մի հատ աղջիկ։ Հələ գնանք դուրս եկողների դեմքերը նայենք, երջանիկ են, թե վախեցած։ Բայց Հələ նայ, դուրս թռավ ու միանգամից էլի վերև ա ուզում։ Հա։ Այսինքն դուրը եկավ։ Յա, դուրս եկողը միանգամից վազում է հերթի։ Հա։ Չէ, այս աղջիկ հերթի տեղը կորցրել է։ Կորցրել էր, թե չէ ուզում ա էլի։ Հերթի տեղն ա Բոլորից շատ կորցրել։ ստեղ ա, տես, երեխեքը շատ ստեղ են։ Այս աստիճանը դանդաղ են բարձրանում։ Դե որտեվ հարմար աստիճաններ չեն, էլի։ Այդ հատուկ են արել, որ մի քիչ բան անեն, վարժվեն։ Ոնց որ այն բան է լինի։ Գինու գործարանում որ Դե ավտոմատически լինիա է, չէ՞, ելնում, պրոբկեքը որ փակում է կամ այնտեղ սենց բարձրանում է, այնտեղից գալիս է։ Այ, այս մեկը թարս եկավ։ Արի գնամ, չկան, նայ ուր ա նստե, արի։ Տես, նենց արած էս մասը, Հա։ որ դանդաղ դուրս գան, էլի, չընկնեն գետինը։ Հա, միանգամից չթռնեն, հա։ Նակլոնը նենց Մինչև արած, ընդ էլի։ թռնեն։ Հա։ Հա, այն վերևը ճիշտ ես ասում, հա։ Դե հաշված է, կյանքի փորձ կա, բան կա։ Всё, արդեն մեծեր են հերթ կանգնել։ Էս հա, հատակը ավազ չի, նայ։ Փափուկ է։ Որոշ տեղեր է, այստեղ ավազ է։ Դե այդ մի փոքր մուտքն է տենց։ Ահա։ Էս էլ պտտվել է։ Սոսկաներով երեխեք կան։ Նայ, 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 նայ։ Բա Բելիչկայի հետ չես ուզում դու պտտվես։ Չես ուզում Բելիչկայի հետ պտտվես։ Նայ, պապիկ տատիկ եկել են, բոլորին նայում են։ Եկել են բեբիներ։ Ծանոթանում։ Հա, ես ձմեռ պապին եմ, որ լավ անես։ Հետ եք եկել։ Բա Շատ դուր եկավ ձեր ձեռքը որ բռնած էր, էդի ինձ համար շատ է հաճելի ու լավ պահ է, որը դու նայում ես ու մտածում ես, որ դու այդ տարիքում էլ ես հասնելու, որ ձեռք բռնող կլնի։ Հա, կլինի։ Իհարկե կլնի։ Ձեզ առողջություն։ Ձեզ էլ, ձեզ էլ երկար տարիների կյանք, ինչքան Աստված կյանք ա տվել, ոտքով ձեռքով։ Այո։ Շնորհակալություն շատ։ Այս լավն է, նայ, Անետ։ Էս լավ է, տես շատ տեղ չի զբաղացնում, էլի։ Ես մտածի մեր բակում սենց բան ելներ, ինչքան լավ կլներ։ Պատկտ է, էլի։ Հա, էլի, բայց փոքր։ Բան կար։ Այնտեղ չկա ոչ մի բան։ Չկար։ Հա? Բա ոնց, այս ինչ գրել։ Բա ինձ թվաց տեղից է սկսում։ Այստեղ փափուկ է, այսքան տեղը ավազ է։ Այս մոտավոր են Պակրիտյանա, որ խալին էր նկարած։ Այս Հա։ տեղի ինչ որ բան է, նյութ է։ Այս տեսան գալուց, չէ՞։ Դու չնկարեցիր։ Կողքով անցանք, այն կողմից մտանք։ Հələ այստեղ նայ ինչ լավ գամակներ են։ Վախի ոչ մեկը չի օգտվում։ Եսում։ Շատ լավ նայես, մի 5 հոգով կարան Հա։ թռնեն մեջը։ Արի մի քիչ նստենք ստեղ։ Էս ինչ ա ալնում, հա, դեմքը դնում ա, հա, դե այդ լուսանկարել ա պետք է վաղտ, այդ ժամանակ։ Հա, լավ ա, օրինակ, սենց դնում ես, դառնում ես Էյնշտեյնը։ Հա։ Ստեղ Էյնշտեյնն ա այս կողմը։ Չորս կողմն է կա, այս մարդը ով ա, չգիտեմ։ Մի քիչ բարձր ելներ, մտնեի Էյնշտեյնով նկարեիր ինձ։ Արմեն, ինչի որ կռացի մտի էլի։ Իա, քեզ ինչ կա կռացի մտի։ Չեմ կարա կռանամ։ Այս հետաքրքիր է, այս ինչի ա սենց վերևը։ Հա, իրանք են պտտում, հա, երեխեքը։ Հա, էլի ճիշտ է։ Ծառերը գույները փոխում են։ Այ որ արև ելներ, հավես կլներ։ Բայց այն գամակները մարդ չնստեց։ Ահա, Էյնշտեյնը եկավ։ Բայց շատ մուգ էր, լավ չերևաց։ Արև էլի մի քիչ լավ կլի երևի ավելի։ Հա, էլի, մեջը մի հատ լույս վառեին։ Արմեն, Հա ջան։ Ես կմտնեմ կնկարես։ Չէ, անե, այդ ինչ ես։ Մեկ երկրորդը բանա, մուգ ա շատ, այն երեխեն մտավ չէր երևում դեմքը համարյա թե։ Այդ կարմիրը, իսկ սա կարմիր ա, այս մեկը։ Չէ, այս մեկը թափանցիկ ա։ Շնորհակալություն։ Տղամարդու դեմքով։ Այս գամակը ինչ որ անհասկանալի բան ա։ Երեխեքը տարակուսանքի մեջ են։ Ինչա պետք անել, պարզ չի։ Սենց մտնում են, մի քիչ փորձում են, դուրս են գալի, գնում են։ Ասում են լավ ա, ծառերը չեն կտրվել, ես մտածել։ Դե ծառերը կտրեին, էս էլ ում էր պետք էս ապակիները։ Ծառերին նայելու համար է։ Չէ, դե բացի ամեն Հələ մեկն էլ եկավ։ Հա։ Դες ճիշտ ասում։ Այս գավակը մի հատ սարքողին պետք է հրավիրել, պատմի ինչա պետք անել։ Այն տղամոնց ա դարձնում։ Ապակիները։ Հա, տենց եմ սա։ Չէ, բայց ձեռքով չի անում, ինքն ա պտտում։ Վերջացի գլուխը կտրվեց։ Հա, բռնում է ինքը, այ նայ, հեսա մտավ էս կինը։ Լը գնանք տենանք մի բան երևում, հա։ Չէ, Էյնշտեյնը չի։ Մի բան երևում, հա, կինը զգա մտնի, թե Բայց ինչու համար է սա, ինչ նպատակ։ Դեմքը դնում է ստեղ, Հələ դի- դառնում է Էյնշտեյն ինքը։ Բայց ինքը չի երևում։ Գիտեմ։ Ես եմ երևում։ Հա, էլի դե մութ է։ Այ քոչ կարող է։ Այն կողմ, այն կողմ պտտվեք, այնտեղ կերևաք։ Հələ գնանք այն կողմ։ Ա, ճիշտ է։ Ոյ, կլոմն ես։ Ահա, Բայց գեղեցիկ է։ մի քիչ բացել։ Բայց փաստորեն մենակ էս մեկն ա։ Ինձ ես նայում, թե ձյաձյային։ Ձյաձյայի։ Հա, էս մեկն էլ կլինի, նայեք, երգչուհի որպես։ Միկրոֆոնով, բանով։ Չի երևում դեմքին դեռ։ Բան չի երևա։ Չէ, էս մեկը կերևա, կերևա, Երևում է, հաստատ։ Ես կռանալ չեմ կարող։ Գնամ կնոջս բերեմ։ Երկու հատ է երևում, Անահիտ։ Ինչը։ Էս երգիչը, չէ, երգչուհին, ու այն մեկը։ Ոչ, ես սողիցս մեծ էի։ Էս կողմից Չէ։ երևում է։ Մուգ կարմիր չի։ Հա, ճիշտ է, երգչուհին էլ է մուգ։ Շատ վատ է երևում։ Հա։ Միթե, ահա, ահա։ Կարա մեջ էլ լույս գցի իրա դեմքի վրա։ Հələ արա տենց։ Թո ես անեմ։ Ես ինչը։ Ստեղ էլ կոսմոնավտ է, հա։ Էյնշտեյնը անհույս մութ են արել։ Ձեր ասած տարբերակը ասեմ, անեմ հələ։ Դե հələ արեք մի հատ, ես էլ նայեմ, եթե ստացվի։ Ըստ ամենաբարդը կռանալն է։ Ոնց ես կռանալու։ Անա, այդպես ինչ բարդ է կռանալը, ոնց ես գնալու։ Ահա, սեփական լույսով մարդ, հիմա տենանք Էյնշտեյնը ոնց կլինի։ Մի ախտի շտո։ Հա, մի ախտի։ Չէ, լավ չի երևում։ Պտտվի։ Ջան։ Դե ստեղ կլինի էս, հեչ։ Էս էլ կոսմոնավտ։ Հա։ Հա, կոսմոնավտ։ Վատը չի։ Հա։ Քիչ թե շատ։ Իսկ եթե մենք ստեղից լույսը գցենք, Հələ տուր մի հատ լույսը։ Համեմատաբար ավելի լավ է ստեղից։ Մի խոսքով սենց, հա։ Բայց այնտեղ արդեն տեսեք, Ֆոտոշոպ է, էլի։ Անահիտ, քեզ ազատեցի մտնելուց։ Այնտեղ էլ էին տրորում ծառերը, հեչ մենք ծառերի Այս նոր տնկած են, հա, տնկիներ են։ Շատ մի հատ ատում դասեր Հա։ Ամեն մեկը չի բերում, օրինակ այսօր նույն ծնողները Դե գնացինք։ Այստեղ ինչ-որ բարդ բան ա գրած, էս ինչ ա։ Գիտական ոլորտների երթուղի։ Հա։ Երեխեքը գիտության հետ մի թեթև ծանոթանում են։ Այստեղ ո՞րն էր գիտություն։ Պետք է աղջիկներին ասենք, որտեղ են իրանց տեսնելու։ Աղջիկների հետ այնքան զրուցեցիր, Անահիտ, հələ մի հատ էլ մեզ նայեն։ Չէ, իրանք իրանց տեսնում են։ Դե գնա ասա։ Չէ, չեմ գնա, արդեն հեռու եմ շատ։ Մի խոսքով սենց ժողովուրդ։ Դե բարձրացանք վերև, Անահիտ։ Մի հատ են Ֆեյքն էլ հայտնաբերենք ու գնանք տուն։ Հա, այն արդեն պարզ է, որ ֆեյք ա առնելու, բայց դե համենայն դեպս Արմուշի ասած на всякий пожарный։ Կարանք բան անենք, Արամիով գնանք, այնտեղից բարձրանանք, որ մի քիչ հետաքրքիր ուրիշ տեղերով անցնենք։ Երկինքը բացվեց ահագին։ Ինչ սիրուն ա են ամպերը, նայ։ Հա, լավն ա։ Հետաքրքիր է, չէ՞։ Նույն համասեռ նյութից ինչքան գույներ ա կարում բնությունը ստանա, էլի։ Չէ՞։ Բայց արևը այն կողմն ա հիմա։ Հա։ Այնտեղից լուսավորում ա։ Հա, որտեղից ուզի կարա լուսավորի։ Լավ, լուսավորչի նման։ Կինո հանելուց են, չէ՞։ Ասենք թատրոնում էլ են լուսավորիչներ լիքը, չէ՞։ Պրոժեկտորներով ստեղից ընդեղից գցում են։ Իսկ արևը մեն-մենակ այդ ամեն ինչից գլուխ ա հանում։ Անցնենք։ Այն օրը գիտես ինչ հանդիպեցի։ Խաչերը, չէ, բան, խաչքարները չնայենք մի հատ։ Չէ, արի, մութ ա արդեն։ Չի երևա կարգին։ Այս փողոցով էր Մակրոնը գնում։ Որ։ Արամի։ Հա, այդ խաչքարներին մոտեցավ։ Մոտեցավ, այո։ Հաստատ։ Այո։ Վայ, ինչ լավ է։ Այդ շատ լավ տղաներ են այդ խաչքարները, որ գործ են անում։ Շատ-շատ լավ։ Ուշ։ Այսինքն, այդ որին ես ճանաչում եմ, նա արդեն ինքը դժվար անի, ղեկավարում ա երևի։ Ասում եմ, գիտես ինչ հանդիպեցի։ Ինչ։ Ուրեմն սա հյուրանոց է, չէ՞ ոնց որ։ Այո։ Նա սենց ինֆորմացիա, Անահիտ։ Ասենք իմ օրգանիզմի մեջ ինչքան գործողություններ ա կատարվում, այ հենց այս ակնթարթին, էլի։ Էս մի բջիջը ես իմ ինչով ա զբաղված եմ, մեկը, մի խոսքով երկար չասեմ։ Ասում ա, այդ բոլորը ղեկավարելու համար, հիմա ասեմ կզարմանաս, սաղ աշխարհի կոմպյուտերները հերիք չեն։ Մի մարդու օրգանիզմի չափ գործ որ ղեկավարեն։ Պատկերացնում ես, այդ ինչ ա կատարվում մեր մեջ ամեն ակնթարթ։ Ужас։ Բայց ախպեր, նայ։ Տղեկը չկան էլ, Հա, փակել են։ բայց լույսը վառ են թողել, որ Բայց սա երևի կքանդեն, չէ՞։ Հա, բա ինչ Որտեղ կանեն։ շատ բան ա, տեսքը։ Դե, գիտես, պրինցիպի մի հատ լավ պրոյեկտ եթե անեն, ոչ Լևոնի պրոյեկտի նման, այլ հենց մարդիկ որ ապրեն, էլի։ Լևոնինը ինքը մի բան ուզեց, ինձ թվում է ուրիշ բան ստացվեց։ Չնայած դե իրա պատմելով ինքը ասում էր քանդելու են, բարձրահարկներ տնկեին, գոնե սենց կլինի։ Ինչ որ մի ելք էլի։ Ալպենբերգին հասանք։ Հա։ Հələ մտնենք տնանք քո ծնունդը կարող անդր նշում են։ Այս տարի ուրիշ տեղ են կանգնում ծնունդը։ Բայց ինքը գիտե՞ր։ Ոնց որոշես Անահիտ ջան։ Տենց էլ կանենք։ Էս լավ մթնեց։ Ես երևի GoPro-ս պահեմ արդեն։ Ցավոք։ Էս ինչ։ Ալպենբերգի մենյուն հանել են դուրս։ Քինացինք։ Բայց դու նկատել ես իմ ծնունդի օրը միշտ անձրև ա գալիս։ Լավ էլի, Անահիտ։ Հա, ու հիմա էլ էր ցույց տալիս։ Դու սաղ օրերը էդ ես ասում։ Մայիսի 1-ին գալիս ա, եղեռնի օրը գալիս ա։ Մինչև մայիսի կեսը անձրևներ են։ Դե Հետո միանգամից շոգը են գնում։ Գարունը էլի մի 10 րոպե կարող է անձրև գա, դու էդ ես հիշում հենց։ Դե որտեվ ինձ կարևոր ա դա այդ օրը դրա համար։ Հա, ասենք 10 րոպեն էլ ա բավական, որ մազերը փչացնի, չէ՞։ Այստեղ ջուրը շատ համեղ ա իմիջիայլոց։ Դե всё, как раз GoPro-ն անջատեմ։ Լավն էր ջուրը։ Անայք, շատ համով է։ Ես հիշում եմ, որ շատ համեղ ա։ Որ նոր էին դրել, ես էլ խմեցի, բայց հիմա էլի տես մամռոտվել ա։ Դե լավ, հա, այս ժեշտը սա փակել ա։ Դու գիտես։ Դեռ էլ ա ծարավը չի տեսնում, որտեղ կարող ա աչքերս փակես տեղից խմեմ։ Թումո ստուդիո։ Հա, Թումոներ էստեղ։ Հա, հիմա ժամը այն ժամը չի, հա։ Չէ, հեն երեխեք կան։ Այդքան ղեկավարներ չէին։ Լավ տեղ է շատ էս Թումոն։ Լուրջ բան եմ ասում։ Ընդ գիտես ինչ ա։ Շենքը լավն ա вообще։ Լավն ա։ Դե սպասի մի րոպե գնամ այն անկյունից նկարեմ գամ։ Որ անկյունից, դե անցնում ենք էլ, այնտեղից էլ կնկարես։ Չէ, այն կողմից ա պետք իսկական ա։ Ես սա շարժումը կանգնացրել ենք, Անահիտ։ Դու ես կանգնացրել, ես չէ։ Նինո Ռիչի։ Ամենալավ ռակուրսը էստեղ ա, անկյունից էս հզոր ծառը փակում ա շենքը։ Ճիշտ ա։ Բայց լավն ա ծառը շատ։ Նույնն ա վերևը, տես։ Գմբեթը։ Հին կոնսերվատորիայի շենքն ա։ Հա, էստեղ էի սովորում։ Կոնսերվատորիայի հին շենքը, ավելի ճիշտ։ Անձրև սկսեց կաթալ։ Հա։ Այո։ Ինչ որ, բայց շատ բարակ են ամպերը լուրջ կաթոցի համար։ Տերյան փողոց, հեյ գիտի, ստեղ ինչքան երեխա կար հայ ֆիլմում դերեր էին ստանում։ Ժամանակ դեֆիցիտ էին մասովկայի խաղացողները։ Չէ, լուրջ դերեր էին խաղում, ինչ մասովկա։ Այն Պլեննիկի Բարսովը ущелье, հետո Այդտեղ ներսիկն էր, չէ, Սևանի փոքր տարիքի։ Հա, ներսիկներ են, մեր հիմնարկից Ալիկներ։ Հա։ Հա, բա ոնց, այն Ալիկը գլխավոր դերերից էր։ Մի անգամ Ալիկին ասի, Ալիկ, արի մի հատ մանկանք նկարեմ քեզ։ Դե ինքը Երևանում չի ապրում, հիմա արտասահմանում է։ Եկել էր։ Ասեց, Բաղրամյան։ Չէ, չէ, մեր հիմնարկի Ալիկը։ Հա, հիշում եմ, բայց բանի Դեմիրճյանի վրա չէր ապրում Ալիկը։ Ճիշտ է, Դեմիրճյանի վրա։ Հիմա Ասեցի, արտասահմանում ա։ հա, այ որտեղ ա չեմ հիշում։ Հա, ուրեմն ասեց, ես կաման չեմ, չեմ կարա բան։ Ասեցի, Նոնոյին մի հատ նայի, նկարել եմ Նորիկին։ Թողեցի սիլկան, գնացի իրանց մոտից։ Հետո մեկ է զանգ տվեց, ասեց, արա, այդ ինչ լավ էր, ասում է, նենց հավեսով նայեցի։ Ժողովուրդ, վիդեոն կոչվում է Երևանցի, թե իսկական երևանցի, չեմ հիշում։ Նորայր Յուզբաշյան։ Նորիկի հետ Աբովյանով իջնում ենք, ինքը պատմում է։ Դա Նորիկն էլ չկա արդեն։ Այստեղ էր կինաստուդիոն։ Բայց Նորիկը նենց ջահել ու նենց բրավի տեսք ուներ, ոնց միանգամից տենց կատարվեց։ Այս շենքի առջևն էր fake գորգը, հեսա գնանք։ Էս էլ անտաղանդ շենքերի տարածքը, շատ տխուր տեղեր են այդտեղ։ Կույտ, կույտ, չէ՞։ Կույտ։ Գրիգորյան, Beauty Stage։ Այն բանը էլի գեղեցկության սրահ։ Արամ ջան, էս մեկն էլ էր երազանք ուղղակի նիխտ։ Դե գիտես ինչ, երազանք չի, հա, սա հատուկ անում ենք, որ նայողներ լինեն, էլի։ Այդ ռիլսերը տենց նկարում են։ Էն պոլն ա, հա։ Ինչ։ Էն պոլն ա։ Պոլը, այո։ Սկզբից նենց համեստ սկսեց, չէ՞։ Պոլը։ Պոլ, թե պոլ։ Ինձ պոլ ավելի ա դուր գալի, քան թե պոլ։ Ասե Պոլ։ Պոլ ա իսկականը երևի։ Բայց մենք դպրոցից Պոլ Մակկարտնի էինք ասում։ Հիմա արի ուղի էդ։ Էս ո՞վ ա։ Ստեղը Դե, տենց դե։ ա, բա ոնց։ Ինչ բա ոնց։ Հատուկ подъезжаю, ստեղը։ Հա, էս բան, ախ, էս հյուրանոցի համար, հա։ Այո։ Ես էլ ասես ո՞վ ա ինքնագլուխ մտել։ Դե արդեն երրորդը պետք չի հայտնաբերել, պարզ ա, որ էլի սուտ ա։ Հա, լրիվ պարզ ա արդեն։ Նամանավանդ այդ երրորդը ինչ էր անշուք տեղ էր, ոչ մի բան չկար։ Մի հատ ինչ որ բուդկայի նման սառցարան էր։ Եկանք, հասանք Պուշկին փողոց։ Արմեն, էս շենքում էլ կար, չէ՞։ Էս շենքում էլ կար Թումո։ Ա, ճիշտ ես ասում։ Այս ինչ լաչառությունը դրել է մարդ։ Արի մի հատ հələ անցնենք նայենք էս ցուցանակը։ Է, հա, ինչ տա, անցնում ենք էլի։ Էս ինչ բաներ։ Չէ, Անետ, վերնատուն ա գրած։ Կերոն, հա, էս բանն ա, Թումանյանի մոտ էր, չէ՞, վերնատուն։ Լավ չեմ տենում։ Հա, այս նկարել ենք մի անգամ։ Վերնատուն ու Քերոն հիմնադրամ։ Բայց ներքև ինչ Հա, ներքևը շատ մանր է, չեմ տենա։ Լավ, դուք նայեք, հայր։ Ռոք, ռոք տենում եմ, բայց այն առաջի բանը ոսկե Ես չի вообще տենում։ բան չեմ տենում։ Սպասի, ես անցնեմ մոտիկ նայեմ։ Հա, այստեղ տեսա։ Green Rock։ Հանելուկ։ Դե այնտեղ նույն բանը Հա, անգլերեն դե ա գրած։ փաստորեն Թումոն էստեղից տեղափոխել են այնտեղ։ Հա, երևի։ Ճիշտ ես Էստեղ էլ հաց էին վաճառում էս ձախ կողմը, հիշում ես։ Այնտեղ են ոնց էր, որ էս պաշկամբից ընկավ, է։ Վազգեն։ Չէ, ինչ Վազգեն։ Ես եմ մոռացել, Վազգեն մարդ։ չի ա։ Չէ, Անա, այդ Վազգեն չէր։ Մոռացի, այդ Վազգենը մեջ գցեցիր, վաշե չեմ կարող հիշեմ արդեն անունը։ Խաչիկ Ստամբոլջյան։ Հիմա տեսար Վազգենը ոնց էր խանգարում։ Ստեղ էլ սենց Վոլգա 21։ Ես անընդհատ հիշում եմ, այս 21-ից հետո որ 24-ը դուրս եկավ, վարորդները դժգոհ էին։ Ինչի՞։ Ասում էր, արա դե 21-ը սիրում ա էլի, որ իրան զարդարում ես։ Այդ 24-ը չէին կարող ձևը գտնեին, ինչ զարդարեն։ 21-ը սիրում էր, որ իրան զարդարեն։ Սիրելիս, սիրելիս ռեստորանը։ Այո, Նելիչկայի ծնունդ էր ստեղ։ Ի դեպ, ասեմ քեզ, այս 21-ը նենց ինչ-որ մեր գլխներում սովետական, չէ՞։ Լրիվ թխած է ամերիկյան։ Ա, այն տարիների մեքենաներից, Cadillac, բան։ Հիշում ես մի անգամ Շահումյան հրապարակում գնացինք, է, հին մեքենաներ էին բերել։ Չես հիշում Շահումյան հրապարակում։ Հետո դրանից հետո ես մի հատ վիդեո նայեցի, որտեղ մանրամասն սաղ մեքենաները սովետական գրած էր, որը որից է թխած։ Դու մենակ մեքենաները չէ, պիլիսոսներ, ռադիոպրիոմնիկ, բան, սաղ թխում էին։ Կրկնօրինակած։ Այո։ Քսերոքս երկիր էր։ Չայկան էլ էր կրկնօրինակ։ Հա, բա ինչ էր։ Չկար, տենց մեքենա չկար, որ թխած չլիներ։ Այդ Չայկան как раз Cadillac-ի շատ նման է։ Չտես, որ անդե արա, ես որ իրանք ճանաչում եմ։ Չէ, Արմեն։ Հա, Անետ։ Ստեղ էլ ասենց նստելու տեղեր են սարքել։ Հա։ Լուրջ տեղեր է նստելու։ Էն մարդը էլ ինչ կա ստեղ։ Էն մրգերը որ վաճառում էր, այո։ Էկզոտիկ դդումներ էին, ինչ որ հետաքրքիր ձևերի։ Դե գնանք էն անկյունից հրաժեշտ տանք, բավական է։ Այո։ Կարծում եմ։ Աղմկոտ տեղ եկանք, էս ոնց ենք ստեղ հրաժեշտ տալու։ Պուշկինից թեքվենք Տերյան, սենց լավ ա ավելի էլի։ Դեպի Աբովյան գնանք, կարող է էլի զբոսնողներ լինեն սամիթի ժողովրդից։ Լավ մնաք, հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղություն։ Խաղաղություն։ Տեսնենք, այս սամիթը մեզ ինչ կբերի, ինչ կտա, ինչի վրա ժողովուրդը կուրախանա։